Հայաստանի հանրապետական կուսակցության նախագահ Սերսարքսյանը պատիվ ունեմ Դաշինքի միուս ներկայացուցիչների հետ, աիցելել է Արարատի մարս։ Բնակիչների հետ հանդիպմանը Սարքսյանը նշել է, որ 30 տարի ղեղել է այն իրադարձությունների կենտրոնում, որոնք վերաբերել են հայ ժողովրդի ճակատագրին։ Զբաղեցնելով բարձրաստիճան պաշտոններ, հետևաբար դիտապետում է բազմաթիվ գաղտնի փաստաթղթերի, սակայն դրանց վերաբերյալ երբեք չի խոսել։ Այս բնականաբար այդ տեղեկությունների մասին գրեթե չեմ խոսել եւ շատ-շատ բանի մասին չեմ խոսելու որովհետեւ ոչ թե օրենքով արգելված է կամ ես քչա խոսեմ, այլ որովհետեւ որովևէ հայլոյ ես երբեք չեմ վնասել եւ չեմ վնասելու մեր երկրին, մեր ժողովրդին նրա անվտանգությունը, որովհետեւ իմ իմացածի մեծ մասը մեծ մասը այնպիսի տեղեկություններ են, որ ուղղակի նորմալ մարդը դրա մասին չպետք է խոսի ՀՀԿ նախագահն ասել է որ նախորդ օրը ցանոթացել է մի փաստաթղթի որն իրեն ուրախանալու առիթ հետվել հետ Ես համարավորություն եմ ունեցել երեք ցանոթանալու մի գախնի զեկույցի որում ամփոփված էր Պատկան մարմինների կողմից վիճակագրական տվյալներ Եվ այդ վիճակագրական տվյալները համապարփակ, համարապետության մասշտաբով էին եւ վերաբերվում էին ընտրությունների արդյունքներին։ Այդ փաստաթղթի համաձայն կապիտուլյանտ այլևս չունի ցայների մեծամասնություն։ 3 տարիների ընթացքում մենք գրեթե գրեթե ամեն օր խոսում ենք այն են մասին, որ մեր ժողովրդի մի հատվածը հմայված է որ մեր ժողովրդի մի մասը ու զգալի մասը ոնց որթե կախարդված է բայց այս կորուսներից հետո այդքան զոհերից հետո վստահաբար ասում եմ մեր ժողովրդի աչքերը բացվել են Անդրադառնալով մուրճի թեմային Սարգսյանը նշել է որ ուժեղ նորմալ մարտիկ մուրճը օգտագործում են բարիք ստեղծելու համար իր համար մուրճը աշխատասիրության խորթանիշ է Չգիտեմ որքանով եք տեղյակ հայր աշխարհիներ եւ դարբնի համար մուրճ ամենա ամենակարևոր գործիկն է եւ ամեն առավոտ ցեկին հինգին հայր աշխատանում էր եւ մորս et միասին, քանի որ մայրիսը լ էր աշխատում ղարմետաշ կոմբինատում, գնում էին գործի, հայրս մտնում էր դարբնոց երկաթից տարբեր գործիքներ էր պատրաստում և տրանո մեր ընտանիքը пахում էր ինձ մոտ մուրճը աշխատասերության խորտանիշ է։ Կապիտուլարը։ Մեր ազգին արժանապատվությունից եւ հավտնագից զրկած մարդը իր կյանքն անցկացնելու է բանդում, դա կaskածից վեր է։ Հայտարարել է Արթուր Վանեցյանը։ Մեկը, ով վերջին 3 տարիների ընթացքում հաթել է բոլոր կարմիր գծերը մտել է մարդկանց ընտանիքներ շի խորշել անգամ մտնել եկեղեցի փորցել է խալխել քայքայել այդ մարդը ներում չունի Պատիբունեմ դաշինքի վարչապետի տեխնացուն կարծում է որ հունիսի 20-ին ունենալու են նոր ヴォրակի ազգային ու պետական մտածելակերպ ունեցող կառավարություն որը մեր երկրի քաղաքացիներին ապահովելու է անվտանգ եւ բարեկեցիկ կյանքով Իզաբելա Հովանիսյան էպիկենտրոն